Okay, what is work, Jim? Why is not you to tell us? Water and warrior groomer. You fix your turrets in order to be used, but don't get him come stand on the transit. Good it is. I'd be the asset. If the bank does not see, nor is it see. Or how many that knife? I'm a sinner. Inch amusing. Rizagaya patrastes ovel hanum anmahutyan hanunir tsegi sharnakutyan hanunir zenki arjanapatvutyan istorn u vakhkota ammekena uzuma aprel vor harateli shtanu parka zovits tsu hayastanits mi ktor hogamanats u ayn petke aryan gnov papanel. Folosel mi-ar cangne ment cu atunci-am dat asta ne-a lăci. Văd dat asta în șata în urmă cu drăjanele gânele. Arjani ce s-a venit, e că ai în ce s-a dat la nu, că era buin mă păcă. Հարցակվեցինք մեզ ջնջելու են։ Ես իմ ծննդավայր Սյունիքը ոչ մեկին չեմ տա։ Հերինիք ստեղծել նշանակում է բեկոր ալ բեկոր, նաբերել իմ աստավորել, պատմականացնել իր երկիրը, նշանակում է այնպես հարազատ պացնել երկիրը, որ ինչ չմնա անվայց։ Մոհամեդ! Պողոս! Պողոս! Կարաց! Պողոս! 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 Պողոս ես պրովել։ Ողջ եմ, ողջ եմ, Պողոս, ամեն շլավել իներուչ մտած ես։ Իսկ ական ծեղակրոն այս բողոս։ Բողոս, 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 բողոս։ Ամենաբարձ իրավունքը, որ կարող է ունենալ մի քաղաքացի, դա իրեն ծնած ժողովրդին առաջնորդելն է։ Ես դա արեցի սրով։ Ինչպես իրենց ղիղճն է թելադրում։ Ձեր հարաբերությունները Տեր Հարությունյանի հետ ինչ տեսակ էին։ Ասաց, ես երբեք ջերմ հարաբերություններ չեմ ունեցել Աշտեի հետ, իսկ 1923 թվականից հետո այդ հարաբերությունները պարզապես սկսեցին վատանալ։ Պատճառը? Նրան դուր չեկավ, որ ես դեմ արտահայտվեցի նրան ուսակցության շարքերում վերականգնելու։ Տեր Հարությունյանին հեռացրեք ձեր ուսակցության շարքերից։ Այո, դա այդպես է։ Պատճառը? Գիտեք, առաջին անգամ դա վիճել էր Փաստորեն Զանգեզուրը սովետներին հանձնելու համար, բայց երկրորդ անգամ Անգեր Ռուբենի հետ, Ռուբեն Տերմինասյանի հետ ունեցած տարաձայնությունների պատճառով։ Էդ ինչ տարաձայնություններ էին? Կուսակցության ներքին գործելակերպի հետ կապված
հարցերի։ Ներդե, եթե ինչ-որ հարցում համոզված է լինում, այլևս ուրիշի կարծիքը չեր լսում։ Աշվի չեր լսում, ուրիշի հետ։ Դա նրա բնավորության ամենավար արտահայտվածքիցն է։ Շնորհակալություն։ Ես տեսա Ստրուկին ազատության մեջ և գարշեցի մարդուս։ Ես տեսա ազատին Ստրկության մեջ և սիրեցի մարդը։ Ասել կուզի մեր դժբախտությունների համար մեղավորենք նախ և առաջ մենք։ Եվ ուրեմն մեզ պետք եղած ուժը պետք է պնդրենք մեր մեջ։ Սրանք ըստ էության ցեղակրոնության գաղափարի երկու հիմնական դրույթներն են։ Հայ հեղափոխական դաշնակցության Փարիզում գումարված 12-րդ ընդհանուր համաժողովի քննարկմանն եմ առաջարկում դնել երեք հիմնական հարցեր։ Առաջին՝ ձգտել, որ գաղութահայությունը դառնա զինական գործոն։ Երկրորդ՝ կենտրոնացնել հայ երիտասարդությունը ապակուսակցական հողի վրա։ Եվ երրորդ՝ բոլոր ուժերը կենտրոնացնել հակաթուրքական ճակատում։ Այս գլխավոր գործոններով է, որ պիտի կարողանանք նորից թեժացնել մեր ընդհանուր պայքարի կրակը և ներգրավենք նոր ուժեր ու հասնենք մեր բարձալի նպատակին, այն է վերադարձնել հային իր հայրենիքը։ Դուք գիտակ ընկերով համեցեք։ Իսկ ձեզ չի թվում, ընկեր Գարեգին, որ ձեր քարոզած ցեղակրոնությունից ազգայնամոլության իսկ օտարների համար նույնիսկ ռասիզմի հոտը լսենք իրար։ Որքանով է նպատակահարմար, որ դաշնակցությունը իր շարքերում ընդգրկի ապակուսակցական երիտասարդների, որոնք քաղաքական դիրքորոշում բացարձակապես չունեն և դրանով իսկ դառնա ազգայնամոլության գաղափարախոսը։ Դուք դրա մեջ ոչ մի մտան չեք տեսնում։ Ես իսկապես չէի ցանկանա մեջ բերել այստեղ մեր դասակարգային ամենամեծ թշնամիներից մեկի Լենինի խոսքերը, սակայն այս պարագայում իրավմամբ դատեղին են։ Փոքր ազգերի նացիոնալիզմը չի կարելի շփոթել մեծ ազգերի նացիոնալիզմի հետ, որը կարող է կործանարար լինել ողջ մարդկության համար։ Իսկ մենք այսօր փոքր ազգ ենք, ընկեր Հովանես, փոքր սահմաններով։ Ներկայումս ես աշխատակցում եմ հայ գաղթօջախներում տարբեր պարբերականների հետ և ցավով կարող եմ նշել, որ դրանց տապակհանակը ողբալյորեն փոքր է և ոչ այն պատճառով, որ միջոցներ չկան, այլ որովհետև հայ երիտասարդությունը սարսափելի տեմպերով սկսել է ձուլվել տեղի երկրների բնակչությանը և նրանք քիչ են հետաքրքրում սեփական ազգի ներկան և ապագան։ Եվ դա այն դեպքում, ընկեր Հովանես, երբ աշխարհում տիրում է բացարձակ ազգային շարժումների վերենք, դուք այս բանը հասկանում եք, ընկեր Հովանես։ Ընկեր Գարեգին, չէ, ես հանգիստ եմ, հանգիստ, ընկեր Գարեգին, ես ավելի քան համոզված եմ, որ նացիոնալիզմը չի կարող դառնալ դաշնակցության դրոշակը։ Այո, այո, հակառակ դեպքում հայրին հյուրընկալած օտար երկրների կառավարությունները, որոնք հիմնականում եվրոպական արժեքներ են դավանում, կարող են մեզ համարել դեպի քարանձավները ձգտող ասիական
հետ ամնաց ազգ։ Այս քանը։ Աչքերդ բաց արա, Հովանես, աչքերդ բաց արա, հայկական գաղթօջախներում հիմա գործում են ապազգային աղանդներ, թուրքերի կողմից տարվում է հակահայկական քարոշչություն, որոնք իրենց հերթին օգտագործում են եվրոպացի հասարակական ծախուգործիչներին, իսկ նրանք իրենց հերթին հայրին ներկայացնում են աշխարհին անհայրենասեր, անմարդունակ, բացարձակ բարականի զուրկ թալանչիրեր։ Հենց չեմ ասում, որ որոշ կուսակցականներ սկսել են լքել հայկական հարցը, համակերպվել են այն մտքի հետ, որ պետք է հրաժարվել Թուրքիայում գտնվող հայկական տարածքներից և միաձուլվել։ Այդ ուրացումը մեզ սերունդների աչքերում կդարձնել անընդունելի։ Ես ոչ ոք չի թույլ տվել խոսել, Բոլորյան, անգերում է, դուք միրոք է։ Եվրոպայի աստանաց հայի զավակները չեն կար օգտագործվել ռասիզմի գաղափարներով։ Այնտեղ ընդունված չէ մարդու հանդեպ մարդու գերակայնության կարոզություն։ Ինչ խոսք, իհարկե պիտի շարունակենք, բայց քաղաքակիրթ մեթոդներով։ Այո, այլապես ինչով ենք տարբերվում նույն բարբարոս թուրքերից։ Մեր պայքարը բասկի ուժի մեջ չէ, մեր պայքարը մտքի ճկունությունն է։ Ճիշտ է։ Եվ ամենազարմանալին այն է, որ կուսակցության ղեկավարությունը երկմտանքի մեջ է։ Կարծես թե ականջ է կախում Նժդեի վտանգավոր ճառերին։ Այս ամենը մտածելու տեղ է տալիս, գիտեք։ Դևեջյան, հանգստաց։ Լավ, ինչպես որ ասես, չգնանք ճաշելու, հա։ Ասում են այստեղ մոտերքում շատ լավ խորտ կարանկա։ Ժողովուրդը շատ երկար տևեց, պարոն այ, հա։ Ես հրավիրում եմ։ Ես ներողություն եմ խնդրում, բայց զբաղվածություն։ Որևէ երկրի, որևէ կուսակցություն ես չգիտեմ, որի շարքերում չլինեն իրար հակադրվող գոնը երկու հոգի։ Բայց այսօր Դևիջյանը շատ կտրուկ էր։ Երևում է շարունակվում է ձեր հակամարտությունը։ Պարզվում է այդպես է, թեև իրեն կշտամբելու իրավունք ավելի շատ ես ունեմ, քան ինքը ինձ։ Մինչդեռ նա շարունակում է ինձ կշտամբել։ Ինչպես ասում են, լավագույն պաշտպանությունը հարձակումն է։ Վրացյանի և Դևեջյանի քո հանդեպ կատարած, դու ոնց ես ասում? Անազնիվ։ Անազնիվ քայլի մասին լսել եմ, երկու կողմերից էլ, բայց տարբեր մեկնաբանություններով։ Եվ ո՞ւմ ես հավատում։ Է, Գարեգին, հիմա դա էական չէ։ Գիտես, ինչն է հիմա ինձ շատ հուզում։ Ինչը? Այս շուրջդ նայր, Փարիզ, Եվրոպա, սիրառատ կանայք, թեթև հանգիստ կյանք, եղեռնիցու սովետիզացիայից հրաշքով փրկված ես մեր հայրենակիցները, հատկապես երիտասարդները, շատ հեշտ կուլ են գնում այդ քաղցր ճախչին։ Այս է մեր գլխավոր ցավը, ու այդ ցավն ինձ հանգիստ չի տալիս։ Այո, այո, հենց այդ փորձանքին էլ ուզում եմ հակադրել իմ ցեղակրոն շարժումը, որպեսզի հայը չտարալուծվի այդ, ինչպես դու ես ասում, քաղցր ճահճին։ Գարեգին, ես ու դու էլ ենք ունեցել տարբեր մոտեցումներ շատ հարցերի շուրջ, հիմա էլ ունենք, բայց այդ բոլորը մի կողմ, ինչ ես կարծում, կհաջողենք փրկել մազապուր ցեղած ես մի բուրժ ժողովրդին։ Կհաջողենք, անպայման կհաջողենք, Ռուբեն, այլապես մեր ապրած կյանքն ու գոյությունը իմ աչքի չէր ունենա։ Այն սա էի ուզում լսել քեզանից, ախպերս, դե ինչ գնանք, ասում ես Էպիմեն մեզ է սպասում։ Այո, Մոնմարտի սրճաններից մեկում է, բայց անունը չեմ հիշում։ Կգտնենք, հանգիստ։
Ամենեն առավել ինձի կերե ֆրանսիացիներու վերաբերմունքը շուներուն հանդեպ։ Կսեն Փարիզին մեջ կես միլիոնեն ավել շուն։ Անհոգ ժողովուրդ են սիրելի եպիմե։ Ամբողջ օրը գինի են խմում, երգում ու սեքսով զբաղվում։ Շունն էլ անօգության արտահայտություններից մեկն է։ Էդպես չի։ Բայց կհավատաք, ես ֆրանսիական շների մեջ հավատարմություն չեմ զգում։ Կզնոթում մեր գամփրը, բողարը, իսկական զինվոր էր։ Առանց հաչելու հարձակվում էր թուրքերի վրա ու զինաթափ էր անում։ Դուն երբևէ պատմած չես իրեն մասին։ Ասկերները սպանեցին, բայց նա այդ վիրավոր ժամանակ էլ բռնեց մի կոկորտից ու հետը ձորը տարավ։ Անգամ ասի ասքանչ քաղաքին մեջ նորեն գխոսինք պատերազմեն։ Հուսով եմ շատ չուշացա։ Համեցեք, նստեք։ Ընկեր Գարեգին, մի անգամից սկսել գործից։ Ուն կապ դուտետ, սիլուկլե։ Դևեջանի ընդիմախոսությունը մեր ընդհանուր կարծիքի վրա պետք է չազդի։ Քո առաջարկած հեղափոխական ծրագիրը միանգամայն խոստումնալից է և իրատեսական։ Սա անկեղծ խոստովանություն է։ Ուրախ եմ։ Բյուրոն որոշել է, որոշ ժամանակով, երկու ամսով քեզ գործուղել Միացյալ Նահանգներ, Բոստոն։ Քո իսկ ծրագիրը այնտեղ իրագործելու համար։ Ես էլ կարծում եմ, որ ընդհանուր քվեարկությամբ մենք այդ գործը կհաջողացնենք։ Մադամնան շուշտ կարող է ուղեկցել բյուրոն ինչ որ պետք է կանի։ Մերսի։ Մա ժե կրուա պվպա։ Ան, որ Գարեգինն անընդհատ ճամփորդության մեջ է, կհասկնամ։ Ես չեմ կրնար երկար բացակայել Սոֆիային։ Ասեմ քեզ սիրելիս, մենակ կերտես։ Ուրախալի է, որ դաշնակցությունը այդչափ վստահ է մի մարդու, որին մեղադրում էր Լեռնա Հայաստանությունի բոլշևիկներին անձնելու մեջ։ Հիշաչարությունը ամենավատ ընկերն է, Գարեգին, սա որպես ավակ եմ քեզ ասում։ Խնդրում եմ, դա ասեք Հովանես Դևեջյանին։ Ես արդեն ասել եմ, չկասկածես, այո, եվ վերջապես։ Դաշնակցությունը իր 10-րդ համագումարում արդյոք չապացուցեց իր վստահությունը քո նկատմամբ։ Միանգամայն ճիշտ եք, բայց ինչպես ասում են, գատից վառվածը ջրի վրա էլ է փչում։ Եթե ակնարկում ես հայ ժողովրդի փրկության հարցում մեր տարաձայնությունները, Գարեգին, ասեմ իմանաս, ինչպես եղել է, այնպես էլ կա։ Ես քեզանից պակաս սկզբունքային չեմ, Գարեգին։ Սկզբունքային մենք բոլորս ենք, բայց ամենակարևոր սկզբունքը հայ ժողովրդի արդար դատին տեր կանգնելն է։ Սա է ամենակարևորը։ Դու համաձայն ես, Գարեգին։ Մի անգամ այն։ Ես կարող եմ գնալ։ Ողջ եղեք, մադամ։ Միսյո։ Կհանդիպենք ժողովի ավարտից հետո։ Վաղը երեկոյան, հյուրանոցում։ Հարմար է։ Այո, սպասեմ։ Դե, ստեսություն։ Հաջողություն։ Մադամ։ Միգուցե իսկապես հետս մեկնես Միացյալ Նահանգներ։ Չորրորդ օրն է, Փարիզին մեջ ենք։ Ինչ տեսած ենք հոստեղ։ Հան մնալ չէ, բացի ժողովարանի դահլիճին։ Նույնն էլ Ամերիկայում կլա։ Ես վատանուսին եմ, չէ պինե։ Դու նամենևին ամուսին էլ լալու համար չես ստեղծված։ Ես դագավին հասկացած եմ երկուսօրվա իր ակադեմիայում։ Հայց այդ մտքին հետ հաշտված եմ։ Գիտեմ, մի սյատ ուրիշ է։ Մնա ինչպես որ կասոքիս։
Այնց դրամա էլ կես սիրում եմ։ Կարգին նշտե։ Այո։ Ուրախ եմ ձեզի տեսնելու, Արշակ Սրափիոնյան, անգլոպատակ, կորցարար։ Շատ հաճելի է։ Ում որս ես պատկերացնեի Վիկտորիայի տախտակամացին, միայն ոչ ձեզ, սրի կրնեմ սխիլ։ Ծխեք, ծխեք։ Ձեզ կրնամ հյուրասիրել։ Երբևի ձեզ սիգար չեմ ծխել։ Հոլանդական սիգար է, բայց լատինամերիկյաններուն չեն սիջեր, հավատացեք, աստծոնց վաճարքով շուրջ 10 տարի կսփախվին, պերֆեկտ։ Ես սովորություններից երբեք չեմ դավաճանում։ Պնդելն էլ իմ աշունի։ Ով կմտածեր հին ու կրկրված Վիկտորիայի տախտակամածին, կհանդիպեմ Զանգեզուրի արձիվ Նժդե Զորավարին։ Զորավար, գիտեք, ձեզ հետ պատրաստ եմ կյանքս նվիրաբերելու հայրենիքին։ Աստված պահապան։ Հայրենիքին այսօր ձեզ նման երիտասարդներ են պետք։ Շնորհակալ եմ։ Ասում ես պաստորեն, Կետրոնը նպատակահարմար չի գտել նամակն ուղարկել վրացյանին։ Մելքում ու ասաց, ես այդպես է գիտեի, հիշում ես կեզ ասել է։ Կրեմլը տկած ունենա Հայաստանի ու հայի վրա, աշխարում ինչ-որ բան է փոխվել, Հովհաննես, ես դա զգում եմ, ակայ դուք ազատ մարդ եք, մեր նման տակյալ չեք, ներս ու դուրս եք անում, դուք իմանաք ինչ այնպես չէ, ես քաղաքականությունից հեռու եմ, ես ինչ իմանամ ինչ այնպես չի, ամեն ինչն էլ կարգին է, դուք կլավանաք, կկանգնեք ոտքի, կլինեք առաջվանը, եթե ձեզ լավ նայեք։ Լսեցիք Հովհաննես, Հովհաննես լսեցիր ինչ ասում, բժիշկը։ Ձեր ղեկավարությունը երկու շաբաթ էլ իր տարօրինակ է պահում, մեզ դեռ չի տալիս, հարցերի չի պատասխանում, իսկ դուք ասում եք, իսկ լավ նայեմ, ճիշտացեք օգոյեմ։ Ես ոչինչ չգիտեմ, հարցրեք ինձ ձեր առողջությունից ասեմ։ Դուք ունեք երկրորդ աստիճանի հիպերտոնիա, ձեր ճնշումը երբեմն հասնում է 240-ի, կարծում եմ ունեք թոքերի էմֆիզեմա, միոկարդիտ, դա վատ է։ Լսեցիր Հովհաննես, լսեցիր Հովհաննես, ինչներից բաժանում, երես մանից, երբ ոչ մի առողջ տեղ չի ունացել ու մարմնումս, էլ ինչն է բաժանում ինձ գերեզմանից։ Ես կասեմ ինչն է բաժանում, զենք տվեք ինձ։ Ջուր, ստապ, ջուր բերեք, զենք տվեք Ինչ է պատահել։
Մարդ եմ ահացել։ Աչագա, մարդ եմ ահացել, ինչ ինչ ասա։ Ստալին էլ չկա։ Աչագան Ստալին էլ չկա։ Գործարանի շշակնի զուր չեր որնում, Աչագան։ Ժողովրդերի դա իշտել չկա։ Նույնիսկ Նոյեմբեր դատարանում մարդկության դեմ ոչ իր գործած ֆաշիստերին ազատ արձակեցին։ Ես ֆաշիստ չեմ, ես ազատագրել եմ իմ հայրենիքը։ Ինչ իրավունք ունեք ինձ այստեղ պահելու, ինչ իրավունք ունեք, հոգոև, ես ֆաշիստ չեմ, ինչ իրավունք ունեք ինձ այստեղ պահելու, ես պայքարել եմ անուն իմ հայրենիքի, ես ուրիշ օղ չեմ մտել, իսկ հայրենից այսօր մեղադրում են այն բանի համար, որ իրենց ոտի տակի հողը թուրքական չէ, այլ հայկական։ Bon matin, monsieur. Parlez-vous français? Mais pas excellent, madame. Bon matin. А по-русски? Намного лучше. А вы из каких краев, можно узнать? А давайте я лучше сама угадаю. Вы венгерский барон. Не угадали, мадам. Я армянин. И совсем не барон. Хаек. Айотыкин. Хаем. Элен. Элен Восканян. Գիտակերպեք մտքովս չէր անցնի, որ Վիկտորիա Նավի ուղևորների մեջ ամենահմայիչ տղամարդը ազգությամբ հայ է. Գարեգին, շնորհակալ եմ հաջողության համար, այն էլ ձեզ նման գեղեցկուհի կնոջից. Բայց ես նման գովեսների սովոր մարդ չեմ, Տիկին. Առևտրական եք, պարոն Գարեգին. Բայց ոչ, ես Եվրոպայի բոլոր խոշոր հայ գործարարներին ճանաչում եմ, նրանք գրեթե բոլորը հորս ընկերներն են։ Ոչ, առևտրական չեմ, Եվրոպայում էլ հաստատվել եմ ոչ այնքան վաղուց։ Արվեստագետ էլ չեք։ Չի, չասեք, խնդրում եմ, չասեք, թե ձեզ որտեղից գիտեմ, ես ինքս կզգամ։ Միգուցե դուք ինժեներ եք կամ իրավաբան, հա, պարոն Գարեգին։ Իմիջայլոց, դուք ինձ չասացիք ձեր ազգանունը։ Տեր Հարությունյան, իրավաբանական կրթությունը կիսատ թողեցի Պետերբուրգում, ավելի կարևոր պարտականություններ ունեի։ Հասկացա, շուտ անկեղծացողներից չեք, պարոն Գարեգին, շատ խորհրդավոր մարդ եք։ Լավ, ինչև է, ձեր գլուխը չտանեմ իմ անիմաստ հարցերով, կընկերակցեք ինձ, եթե ձեզ հրավիրեմ որևէ բան խմելու։ Երեկվա գին արփուկից հետո գլխացավս ոչ մի կերպ չի անցնում, ահավոր է։ Չէ, չվախենակ, ցա բոլորովին այն չէ, ինչ դուք մտածեցիք, ես արփեցող չեմ։ Պարզապես այս նավի վրա սովորաբար մի առանձնապես զբաղմունք չկա։
Ես ձեր ժամանակն եմ խլում։ Գրառումներ ունեմ անելու։ Լավ, որո ժամանակով կարել է դրանից կտրվել։ Բայց գիտեք, սովորություն չունեմ խմիչք օգտագործել դաճախագի, այն էլ առավոտյան։ Գրառումներ։ Դուք գրողի նման չեք, պարոն Գարեգին։ Համենայն դեպս դա ձեր հիմնական զբաղմունքը չէ։ Ահ, ինչևէ, եթե չեք ուզում, մի անկեղծացեք։ Ես առաջարկում եմ մեր խոսակցությունը ավելի հաճելի մի միջավայր տեղափոխել։ Ես ձեզ հրավիրում եմ ռեստորան։ Դիկինելեն, ես սովոր չեմ, երբ կանայք են ինձ հյուրասիրում։ Դա ջենտլմենություն չէ։ Բայց գիտեք, կնոջ առաջարկությունը մերժելը նույնպես ջենտլմենություն չէ, պարոն Գարեգին։ Դա այդ դեպքում թույլ տվեք, ես ձեզ հրավիրեմ։ Սիրով։ Խնդրեմ։ Շատ խորհրդավոր եք, պարոն Գարեգին, այնուամենայնիվ շնորհակալ եմ, որ ինձ չմերժեցիք։ Ահ, պարոն Գարեգին, զգույշ, գիտեք, պարոն Գարեգին, ասում են կինը երբեք չի հոգնում չքեղ կյանքից։ Good morning, ma'am. Good morning. Good morning, sir. Thank you. Եվ շարունակում է փայլել մարգարտին նման, եթե իհարկե կողքին կա արժանի տղամարդ։ Մերսի, դուք դրա հետ համաձայն եք։ Մերսի։ Ես աշխարհի կյանքի գաղտնիքներին առանձնապես տեղեկ չեմ, դիկինելեն։ Մերսի բոկ։ Նայած թե դուք ինչ նկատի ունեք։ Չլինի ինձ ուզում եք հիասթափեցնել։ Have you decided? Excellent choice. Եթե գաղտնիք չէ, ինչով եք զբաղվում, դիկինելեն։ Կարելի է խնդրել, որ ինձ պարզապես անունով դիմեք։ Ամուսնացած չեմ, իդե։ Փորձեմ։ Շնորհակալ եմ։ Ինչ մասնագիտություն ունեք եւ ինչով եք զբաղվում, Էլեն։ Հորս կարողությունն եմ մսխում, պարոն Գարեգին, ես այդպիսով նրանից վրեժ եմ լուծում։ Հայրս անվանի մեծահարուստ Ոսկանյանն է, զբաղվում է անշարժ գույքի առևտրով։ Ժամանակին ապրում էինք Փարիզում, իսկ հիմա նա տեղափոխվել է Շիկագո, Ամերիկա։ Ես տարին առնվազն մեկ անգամ նրան այցելում եմ, իմ հայրիկ կոչեցյալի։ Ձեր ծնողները բաժանված են։ Արդեն 7 տարի։ Հայրս կապվեց իմ մտերիմ ընկերուհու հետ, ֆրանսուհի մայրս դրան չդիմացավ, ապահարզան պահանջեց։ Հայրս էլ վերցրեց իր երիտասարդ տիկնոջը և տեղափոխվեցին Շիկագո։ Նա կանոնավոր կերպով ինձ տալիս է այնքան դրամ, որքան ես աչու ձախ շռայլորեն կարող եմ ծախսել, այդքանը։ Բայց գիտեք, հայրս մի շատ կարևոր բան չգիտե, այն, որ մայրս մահացել է 3 տարի առաջ։ Ես նրան չեմ ասում։ Եվ կրկնակի գումար եմ վերցնում։ Լավ եմ, չէ՞ անում։ Ինձ դատապարտում եք։ Անկեղծ ասած, ես իմ սեփական անձնական կյանքով չեմ կարողանում պետք եղածի պես զբաղվել։ Այլ ուր մնաց ուրիշին, քննա դատեմ, դատեմ։ Գուցե հայրս գիտե, որ մայրս մահացել է։ Պարզապես չի ասում, որ շարունակի տալ այդ կրկնակի գումարը։ Գուցե դա հայկական մեծահոգության ինչ-որ տեսակ է, հա, պարոն Գարեգին։ Հնարավոր է։ Մարդկանց երբեմն թվում է, որ աշխարհի բոլոր մեղքերը կարելի համապատասխան գումարով կավել, բայց դա միայն
Այդ տղամարդկան չէ, որ հատուկ է։ Դուք ասացեք, որ Բոստոն եք, չէ՞ գնում։ Այո։ Կարող եմ ես ձեզ հետ գալ։ Ես կվճարեմ։ Բոլոր ծախսերը կհոգամ պարոն Գարեգին։ Պարզապես չեմ ուզում Ամերիկայում միայնակ անցկացնել ժամանակս։ Ցերեկները ձեր տրամադրության տակ եմ, բայց ձեր գիշերները պետք է նվիրեք ինձ։ Ես շատ գործեր ունեմ այնտեղ, զբաղված եմ լինելու Էլեն։ Այդ դեպքում եկեք վերցնենք գինին ու իջնենք, իջնենք իմ սենյակ։ Կներես ինձ, Էլեն, ես շատ զբաղված եմ, ես մեկնում եմ Բոստոն համագումարի։ Ինչ համագումար, համագումարը կսպասի, Գարեգին։ Էլեն! Զորավար! Արգանքներս, համեցեք նստեք։ Հայրը արդույթներում պես կանուխ արտնացող են, Քորցունյաս կլան։ Ասմասին ես միշտ ասաց եմ, այո, սորի, կրնամ նախաճաշեն ետքը ձեզի հերավիրել բիլիարդ խաղալու։ Շնորհակալ եմ, պարոն Արշակ, ես շատ գործեր ունեմ ձեր ցուցությամբ, ես գնամ աշխատելու, իսկ ձեզ թողնեմ Արշակի հոգացության ներքո, ինչպես տեսնում եմ, միմիանդ ճանաչում եք, Էլեն, ձեր ցուցությամբ ես կվճարեմ, շնորհակալություն ճաշի համար։ Բայց ես էի հրավիրել։ Բայց տղամարդը ես եմ, այն էլ այ տղամարդ։ Զորավար, հաջողություն, գտեսնվինք։ Գարսոն, thank you. Thank you, sir. Արշակ, Արշակ, yes, կճանչնաս Սամարթը։ Աշուշտ, զորավարին ով չճանչնար։ Ինչ զորավար, Արշակ, անընդհատ գսիս գոր զորավար։ Ինչպես թե ինչ զորավար, հայոց մեծ պարապետ, Գարեգին Նժդե։ Գարեգին Նժդե։ Yes. Կարելի է, զորավար։ Խնդրեմ, համեցեք նստեք, Էլեն։ Չէ, ես… Ես ուղղակի չգիտեի, որ դուք… Մեծ Նժդեհն եք, ներեցեք ինձ, զորավար։ Էլեն, դուք ինձ ներեք, Էլեն, դուք ինձ ներեք, ես ինքս չկարողացա կարգին ներկայանալ, երբեք չեմ կարողանում կանանց հետ զրուցել մարդավարի, մեծ թերություն է։ Գիտեք, իմ մտքով մի պահանցա, որ դուք գուցե զինվորական եք կամ, բայց որ դուք լեգենդար Նժդեհն եք։ Սա ձեզ, իմ կողմից։ Ոչ, ես սա չեմ կարող վերցնել։ Ոչ, դուք պիտի վերցնեք, աղաչում եմ, այս խաչը Նախիջևանից է, Ագուլիսի Սուր Քրիստափոր եկեղեցում ուծված խաչը, վերցրեք։ Դուք էլ եք Նախիջևանցի, զորավար։
Իմ ընտանիքում շատ են պատմել ձեր մասին, ձեր սխրագործությունների մասին։ Գիտեք, ես հավատում եմ, որ մի օր դուք էլ, այս խաչն էլ, կվերադառնաք մեր ծննդավայր։ Ներեցեք ինձ Աստծո սիրո, զորավար, Աստված ձեզ պահապան, ձեզ ու ձեր սուրբ գործին։ Համոզված էի, որ ցեղագրոն ուխտերը լայն արձականց պիտի գտնեն Հայոցյան սրդերում մեջ, բայց որ աշճապ, ատմիտն ալ ճիշտ է, ուղագի հանճարեղ է, հանճարեղ։ Ցեղագրոն հայը նախաքրիստոնեական հայն է, քրիստոնեական հայուն հետ միասին, սա պարզապես մի չէ, այս մարգարիտ մն է, մարգարիտ։ Ես կսկամ, որ ինքս հենց այդպիսի հայ մն եմ, հիմա հասկացա, թե ով եմ ես։ Այո, վահագնական հայի մեջ գոյություն ունի այնպիսի հոգեգծեր, որոնք պետք է բաղձալ մեր որքան գոռոս, այնքան էլ հոգեպես աղքատ ու տմարդի դարաշրջանին։ Ես կրակետ մարդ մնեմ, շատ փիլիսոփաներ ու գարտացած եմ, բայց երբեք միտքես չեմ անցուցած, որ փիլիսոփամը գրնա նաև քաղաքական գործիչը լալու հետ նալ գրվող զորավար, և այդ փիլիսոփան իմ կրոջը Սամուսինն է։ Ջանըմ, չերտանք, մի կավատ վիսկի խմենք, մեր գործի աջողության համար։ Լավ, Եգոր, լավ, թող քո ասածը լինի։ Վերջապես, դրայլոյի պատճառով 13 տարի խմած չէինք Կարեկին, մարդ Աստծո, քիչ մը խմենք, կոգորտներս թրչենք, ես ասոր գարիկը գսկամ, կհասկնաս։ Ուզում ես 13 տարվա չխմածի տեղը լրացնել։ Գուզես ասել, որ 13 տարի է պերանս խմի չեմ արած, հա՞։ Ամերիկյան մաֆիան այս տարիներուն որուն տրամներով հարստացավ, հա՞։ Միստր Լկապինոն որուն տրամներով դարձավ դրայերա գենգ չիֆ։ Ջանըմ, Կարեկին, ադանք մի նայր, երբեմն օրենքը ասանք, թե մը խախտած ենք, ով չի խախտեր, հայ չենք։ Դաշնակներուն հետ գործելն ալ շատ իմաստուն ու վերադես քայլ մներ, ասեմ քեզի, մինչ այս չեզոք էինք, բայց հիմա խորհրդանշան ունինք, քայլերք ունինք, անգլիալեզու շապատատերտ ունինք, անալին շապատատերտ, հայրենիքը, բարք ասում, հաղթանակը հաղթանակի հետևեն կդոնես, հպարտ եմ, որ քեզի կճանչնամ և բարեկամը դեմ, իսկապես, իսկապես, հպարտ եմ։ Այո, իմ և դաշնակների ճանապարհները միանում և բաժանվում են, բայց չեմ կարող չընդունել, որ սփյուռքում եղած ուժերից ամենահզորն ու հետևողականը դաշնակցությունն է, իսկ ինձ համար լավ է և ընդունելի այն, ինչը լավ է հայի համար։ Սակայն քո և Դերմինասյանի միջև Սևգադու անձերը, ադիգա չզգալ չլար։ Սևգադու միշտ էլ կա, ես երբեք չեմ ընդունել այն փաստը, որ հանուն հայության փրկության արժե Թուրքիայի վրա մազաչափ անգամ հույս դնել։ Թուրքը իր դեմքը երբեք չի փոխի, չի փոխել ու չի փոխելու, մանավանդ որ կայզերական Գերմանիան դանդաղ, բայց հաստատուն քայլերով առաջ է ընթանում։ Գուզես ասել երկուքը մեկտեղ։ Գուզեմ ասել, բարեկամս, որ ես իմ ապրած ոչ կյանքի ընթացքում չեմ տեսել որևէ միություն, որ հայ է շահի, երբեք։ Ինչ որ է, երթանք, մեր բռնած գործին հաջողության համար, Եգոր, հրամ է։ Երթանք։
ցեղագրոն ուխտերուն եւ այդ մեծ գործի անփոփոխ առաջնորդին գենացը։ Ինչպես է։ Գիտես ինչ կխմես։ Good morning. No. Yes. Good afternoon. Yes. Yes. Please. Thank you. Yeah, please. 1, 2, 3. Hop. Կարեկին ժամանակից երտասարդը շատ ականջ մի կախը։ Երևի ամբողջ գիշերը խմած է։ Հիմա էլ է գերը նախաճաշելու։ Այնպես որ շատ մի մտածեր այդ մասին։ Լավ, խմենք։ Այո, շոգ է գխեցվի։ Ցավոք սրդի այո։ Մադամ։ Եկոր խմենք մեր կորձին գենացը։ Oh my god. Սա բարոնն է, հոսե։ Քիդես արդու դերթին մեջ գարտացի։ Բաները գրա ձեր ուխտելու մասին։ No, sorry. Ուխտա քնացության մասին։ Ուխտա ուխտերու քնացության։ Անտարդ։ Thank you. Yes, champagne. Okay. Ասում քան լալու իրավունք չունի։ I want to ask you something. One moment, please. Excuse me. Baron, իրավ է, որ գսեն թե դուք Զանգեզուրի լեռներեն իջնելով ֆաշիզմ եւ հիտլերիզմ գկարոզեք։ Զակշավարով եւ դրեխներով քալող Հայաստանը աչափ զարգացած է եղել։ Ես չէի քիդեր, գիտեք։ Ես հապագում եմ մի հայտնել մեր պատմականի ներոցությունները եւ այ մշակույթի ցանկերը, որոնք մնացել են փոշիների տակ։ Դեր խոս չկար հիտլերականության ու ֆաշիզմի մասին։ Երկրագիտության գաղափարը 19 թվականին ողջերանել Դավիթ Բեկյանի ուղերձությունը ցարքանը։ Հայրենիքի ծորհասական բանից հարցելը մեղք է։ Մալելեզուն արաբալելա, արավել եւ մեզ մեղք։ Իսկ հեռվից հեռու հայրենիքի վրա հողորդալը հանցանք է, փոխանակոտալի դրանը։ Մի կտոր հացի սպասե շան նման, հարազատ ժողովրդի պատմությունը կարդա անառակ լակոն։ Դու այն ստոր ստահագնես, որ օտարի թիգունքը մտած դավաճանաբար ծիծաղում է իրեն ծնած, սնած մեծը ծնած մոր վրա։ Քանդու պոլիս, պոլիս, he wants to kill me, պոլիս, քանդու պոլիս, դիդուսիտատ, he wants to kill me, son of a bitch, he wants to kill me, ինչ սպանել ուզեց, ինչ սպանել ուզեց։